Հայրապետական ռադիոն ներկայացնում է։ Տեսեք, հիմա ես ձեզ պատմեցի հիմնականում 4 կուսակցությունների մասին։ Մեկը ՋՀՊ, ժողովրդանապետականը, որը կեմալիստ ադական կուսակցություն է, արերես սոցիալիստական, սակայն իրականում ազգայնամոլ կուսակցություն է։ Մյուսը ՄՀՊ կուսակցությունը, որը ղեկավար Դևլեթ Պահճիլին է, որը ֆաշիստական ազգայնամոլ կուսակցություն է, ԱԿՊ-ն, այսինքն Էրդողանի կուսակցությունը, գիտենք դրա մասին, եւ այս նոր կուսակցությունը, որը ֆաշիստական կուսակցություն է նույնպես։ Հետաքրքիրը ինչ է, այն կուսակցությունը, որը իրեն ներկայացնում է որպես սոցիալիստ հակումներ ունեցող կուսակցություն, իմիջայելով սոցիալիստ ինտերնացիոնալի անդամ է, ինչպես իմիջայելով նաեւ մեր դաշնակցություն կուսակցությունը, հայկական, եւ գալ ժամանակ սրանից երևի մոտ մի 10 տարի առաջ, որ արդեն իրենց դիմակը ընկել էր բավականին իրենց գործունեության պատճառով Թուրքիայում, եվրոպացիները տեսել էին, թե այս կուսակցությունը իրենց ինչ է ներկայացնում, եւ անգամ հարց էր դրել, որ այս կուսակցությունը հերացնել սոցիալիստ ինտերնացիոնալի շարքերից, սակայն վերջում չարեցին դա, պատկերացրեք, այսպիսի կուսակցություն է, ու այս սոցիալիստ իրեն ներկայացնող կուսակցությունը վերջի ընտրությունների ժամանակ ում հետ դաշինք կնքեց, այս երկրորդ ֆաշիստական կուսակցության հետ։ Շատ հետաքրքիր մի պատկեր է այստեղ ուրվա գծվում թուրքական քաղաքական դաշտում, երկու ֆաշիստական կուսակցություններ, մեկը կրոնական թեկում ունեցող կուսակցության է դաշինք է գնքում, մյուսը սոցիալիստական իրեն ներկայացնող կուսակցության հետ դաշինք է գնքում եւ դա շատ հետաքրքիր էր նաեւ այդ կուսակցության անդամների համար, իրենք չհասկացան, թե հիմա ինչ են կատարվում, այդ ոնց մենք իրականում պիտի ֆաշիստական կողմնորոշման դեմ լինենք, մենք սոցիալիստական կուսակցություն ենք, մենք հիմա ֆաշիստների հետ, այն էլ ամենախոր ֆաշիստների հետ դաշինք են գնքում, բայց սա Թուրքիան է եւ Թուրքիայում այդ կատարվածները, ես միշտ ասում եմ, հասկանալու համար ավելի խորը պետք է գնալ, այդ ինչ որ տեսնում եք մագերեսին, դրանով որ երբեք ճիշտ չեք հասկանա, կամ ընդհանրապես ոչ մի բան չեք հասկանա Թուրքիայից։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։